Ինձ զավեշտալի է, որ դրսից մեզ օգնություն են տալիս, որպեսզի Հայաստանի իշխանությունները պաշտպանվեն դրսի ազդեցությունների դիմաց։ Եվրամիությունը Հայաստանի իշխանություններից ակնկալում է ինչ-որ ծառայություններ եւ բնականաբար վճարում է այդ ծառայությունների դիմաց։ Եվրամիությունը այս դեպքում վարվում է ճիշտ այնպես, ինչպես Ռուսաստանի դեմ պատերազմում։ Ի վերջո, ո՞րն է այս օրերին Եվրամիության հիմնական թեման այնտեղ քննարկվող, թե ինչպես ուրեմն ռուսական այդ սառեցված ակտիվները մոտ 210 միլիարդ դոլարի, ինչպես դա օգտագործել Ռուսաստանի դեմ պատերազմում, բնականաբար Ուկրաինայի միջոցով։ Սա են քննարկում եւ նույն տրամաբանությունն է գործում նաեւ Հայաստանի դեպքում, որովհետեւ Եվրամիության տեսանկյունից, այո, Հայաստանը ճիշտ նույնպիսի ռուսական ակտիվ է։ Ինչու է ռուսական ակտիվ, որովհետեւ Հայաստանում կան ռուսական ռազմաբազաներ, Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, այսինքն Արևմուտքի տեսանկյունից սա ռուսական ակտիվ է։